Neuralink ընկերության ուղեղի չիպերը հաջողությամբ տեղադրվել են խոզի ուղեղում, շնորհանդեսի ժամանակ հայտարարել է ընկերության ղեկավար Իլան Մասկը։ Neuralink չիպերը չափսերով մետաղադրամից փոքր են և կարող են ամբողջությամբ թաքցվել տեղադրումից հետո, ասել է Մասկը։ Չիպերի նախատիպերը տեղադրվել են խոզերի ուղեղներում, նրանցից մեկն արդեն 2 ամիս ապրում է չիպով։ Բացի այդ, շնորհանդեսի ժամանակ մի խոզ է ցուցադրվել, որի ուղեղից չիպը հաջողությամբ հեռացվել է առանց վնասելու կենդանուն։ Մեկ այլ խոզի ուղեղի մեջ հետազոտողները միանգամից 2 չիպ են տեղադրել, որպեսզի ցույց տան մի քանի սարքերի զուգահեռ աշխատանքի հնարավորությունը։ Neuralink չիպերը թույլ են տալիս վերահսկել ուղեղի զգայական կենտրոնների գործողությունը անլար կապի ալիքի միջոցով, բացահայտել է Մասկը։ Նրա խոսքով, ապագայում այս տեխնոլոգիան կարող է օգնել մարդկանց, որոնք տառապում են գլխուղեղի կամ ողնուղեղի աշխատանքի խանգարումներով։